Սամվել Կարապետյանին ճանաչելու ու ճանաչելով գալու խնդիր առանձնապես չկա։ Սամվել Կարապետյանի համար, Սամվել Կարապետյանների համար այսօր պետք է մեր ժողովուրդը գա։ Գիտեք ինչ, այսօր մեր Հայաստանի Հանրապետությանը պետք է դրսից մարդիկ, այսինքն մեր հայրենակիցները, որպես այս ժողովրդի կողքին կանգնեն։ Նամանավանդ այս պատերազմից, այսքան նեղ վիճակից հետո պիտի գան։ Ես նորից եմ ասում, անձամբ իրան չեմ ճանաչում, բայց այն մի դատավարության ժամանակ ամենաառաջ լրատվություն տվողը ես եմ եղել, ինձ են մոտիկացել։ Երեկ էլ ենք այստեղ եղել, մի քանի օր առաջ են ձորում են ինչ ա գոլ, այնտեղ էլ ես իմ գործը ունեմ, ես զոհվածների տուն գնալ, ազատամարտիկների միջոցառումներ, բայց այս գործի կողքով, երեխեք ջան, չեմ կարում անտարբեր անցնել։ Նորից եմ ասում, այդ մարդու թե արտաքինը, թե ձևը, թե անցած ճանապարհը, թե իր գործունեությունը, այսօր պիտի գանք գոնե այս ամեն ինչի մեջ այդ մարդուն նեցուկ ելենք, էլի ոնց ասեմ, պարտավոր ենք, սենց ասեմ։